Ցեղակրոն կուսակցության առաջնորդ Շանթարությունյանը իր եւ ընկերների դեմ հարուցված քրեական գործն ի սկզբանե մերժում էր իրավական հարտության մեջ դիտարկել, այն համարելով քաղաքական հաշվեարդար։ Բազմաթիվ տեղական եւ միջազգային իրավապաշտպան կազմակերպություններ, ինչպես նաեւ քաղաքական կուսակցություններ Շանթարությունյանին քաղբան տարկյալ ճանաչեցին։ Հարկը ընդգծել, որ քրեական գործում իրավական խախտումները իրավաբանների դիտարկումներով բազմաթիվ էին։ Մասնավորապես առաջին անգամ քաղաքական ակցիայի մասնակիցների դեմ կիրառվեց խուլիգանության հոդվածը, որը առաջադրվեց նրանց ձերբակալությունից 5 ամիս անց։ Փաստորեն երթի մասնակիցները մեղադրվեցին ոչ միայն ոստիկանների, այլև հասարակության նկատմամբ ոտնձգություն կատարելու մեջ։ Ինչպես նկատել է փաստաբան Հովհանես Քոչարյանը, նույնիսկ խորհրդային միությունում քաղաքական ակցիաների դեպքում կիրառվում էր ոչ թե խուլիգանության, այլ հասարակական կարգը խախտող խմբակային գործողությունների համար պատժող քրեական իրավադրույթը, որը Հայաստանի անկախությունից հետո ապակրեականացվել է։ Քաղման տարկյալների գործով խախտվել է անմեղության կանխավարկածը եւ դա արել է երկրի նախագահ Սերժ Սարգսյանը։ Նախաքննական մարմինը հրաժարվել է ուսումնասիրել, որքանով են իրավաչափ եղել ոստիկանների գործողությունները։ Հաստատված է համարել ոստիկաններին հարվածելու մեղադրանքները, սակայն նույնիսկ չի քննարկել, արդյոք ոստիկանները չեն խախտել քաղաքացիների ակցիաներու իրավունքը, որը սահմանված է հավաքների ազատության մասին օրենքով։ Այս մոտեցումը ըստ պաստաբանների բնորոշ է հայաստանյան դատական համակարգին, որը հարմարեցված է մեղադրանքը հաստատելուն եւ մեղադրյալներից պահանջում է, եթե կարող եք, ապա ցույց հակառակը։ Շանթարությունյանի խոսքով շարը ապացուցելու տրամաբանության մեջ են ընտրվել իրեղեն ապացույցները, օրինակ իր զրահաբաժկոնը որպես իրեղեն ապացույց դատարանում չի ցուցադրվել, քանի որ այն նախատեսված է եղել ինքնապաշտպանվելու համար եւ չի կարող համարվել ոստիկանների վրա հարձակման գործիք։ Դատարանում ոստիկանությունը հաստատել է, որ երթի օրը հասարակական կարգի պաշտպանությանը հետևել նաեւ քաղաքացիական հագուստով ոստիկանները։ Նրանցից երկուսը, Հարություն Ալեքսանյանը եւ Էդգար Ալեքսանյանը, դատարանում ցուցմունք են տվել, սակայն ըստ Շանթարությունյանի քաղաքացիական ակտով եղել են առնվազն 6 ոստիկաններ։ Դատարանում քաղման տարկյալը կոչ է արել ոստիկաններին հարցեր չտալ, նրանց սադրիչներ անվանելով։ Ըստ օրենքի, ոստիկանության ծառայողները պարտավոր են կրել համազգեստ եւ տեսանելի վայրում տարբերանշաններ, բացառությամբ այն դեպքերի, երբ կատարում են օպերատիվ ծառայություն։ Օպերատիվ ծառայություն կատարելու մասին որևէ ապացույց դատարանում չի ներկայացվել։ Որպես ՎԿ հանդես եկող ոստիկաններին ուղված, արդյոք ոստիկանության աշխատակիցները իրավունք ունեն ծառայություն իրականացնել քաղաքացիական հակուստով, պաստաբանների հարցը դատավոր մնացական Մարտիրոսյանը դատական նիստերի ընթացքում մշտապես հանել է։ Քաղման տարկյալների գործով խոշտանգումների եւ հոգեբանական ճնշումների մասին վկայություններ եւս եղել են։ Շանթարությունյանը դեռևս 2013-ի նոյեմբերին ԱԺ պատգամավոր Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ ասել էր, որ իրեն ծեցի ենթարկողների թվում է եղել Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը։ Դատարանում Շանթարությունյանը եւ Վարդան Վարդանյանը հայտարարել են, որ իրենց ոստիկանությունում ծեցել են մի քանի անձինք։ Վարդանյանը նաեւ ասել է, թե իրեն սպառնացել են, որ թիկունքից խփել կտան Ղարաբաղում ծառայող իր որդուն։ Բոլոր այս հայտարարությունները, սակայն, քննություն սկսելու հիմք չեն հանդիսացել։ Շանթ քաղաքական գործիչը, ցավոք, այո, ինձ համար միարժեքորեն պարոն Հարությունյանը, Շանթ Հարությունյանը քաղաքական գործիչ է, ընդ որում շատ բարձր կարգի քաղաքական գործիչ, որովհետև նրա մտածողությունը մղոններով առաջ է ընկած այն մտայնությունից, ինչն այսօր իշխում է Հայաստանի քաղաքական, այսպես ասենք, սերուցքի մեջ։ Շանթն ավելի adekvat համարժեք է համաշխարհային զարգացումներին Շանթի մտածողությունը եւ նրա արածը, այո, հեղափոխություն էր, այդ 5 ռոպեանոց ակցիան հեղափոխություն էր։ Եվ եթե ոմանք, ովքեր կրթվել են, սնուցվել են բոլշևիկյան կեղտոտ կաթով եւ կարծում են, որ հեղափոխությունը պիտի լիներ տաճարների ավերում, հոգեվորականության, սպայության, ազնվականության վերացում եւ հեղափոխություն միայն արյամբ են պատկերացնում, ապա նրանք քարանձավային մարտիկ են պարզապես հետամնաց, որոնց 21-րդ դարի արագությունները պարզապես փոշիացնել են։ Իսկ Շանթ Հարությունյանը իր կատարածով, չեմ վախենում, հեղափոխությամբ մի կարևոր արժեք վերստին փորձեց ներածել մեր քաղաքական հարաբերություններում, դա անկեղծությունն է։ Խնդրեմ ցույց տվեք եւս մեկին, որն անկեղծ է, կամ այնպեսի մի ուժի, որն անկեղծ է իր մղումների մեջ, իր գործողություններում։ Դեռևս 100 տարի առաջ էր Թումանյանը ցավով գրում հենց այդպիսի վերնագրով. Անկեղծ չենք,
սա անկյունաքարային է, Վահանտերյանն էր ուղիղ 100 տարի առաջ գրում իր հոգևոր Հայաստանում եւ հայ գրականության գալիքարում։ Այո, մենք անկեղծ չենք։ Մեր մղումներում, մեր սերերի մեջ, մեր ապելությունների մեջ մենք անկեղծ չենք։ Մենք դերասանության զզվելի շղարշուով ենք պատված։ Նույնիսկ հարթակից հայտարարում են, թե քաղաքականությունն անբարեականություն է։ Ամենամեծ անբարեականությունն այդպես մտածելն է։ Քաղաքականությունն անբարեականություն է անբարեականների համար։ Քաղաքականությունն ամենամեծ բարեականությունը, ինչը Շանթ Հարությունյանն ապացուցեց, որ բարեական է ինքը, որովհետև իր երեխային հետն է տանում, ցույց տվեք եւս մեկին։ Թերևս միայն Պետրոս Մակյանին կարելի է ցույց տալ, որ իր զավակների հետ փողոց էր դուրս եկել։ Ուրիշ մեկը չկա։ Այդ արժեքի ներածման համար խորին շնորհակալություն մինչև գետին խոնարհում պարոն Շանթ Հարությունյանի առջև, եւ տա Աստված, որ հաջորդ տարվա մեջ 2015-ին պարոն Հարությունյանն ազատության մեջ լինի եւ իր արծիվներն իր հետ միասին ազատության մեջ լինեն։